Հրաչ Մուրադյանը իր աշխատանքի երկար տարիների ընթացքում թողել է խիստ ու լուրջ տպավորություն։ Սակայն վերջին շրջանում, երբ հաղորդավարը սկսել է ավելի ակտիվ լինել սոցիալական էջերում, տեսնում ենք նաև նրա ուրիշ կողմերը, քանի որ նա հաճախ է հումորային հոլովակներ հրապարակում։ Վերջին տեսանյութն աշխատավայրից էր, տեսեք թե ինչ է արել նրա օգնականը։ Գալիս եմ վաղվա նկարահանման հագուստները ընտրելու ու տեսնում եմ դրանց վրա հանդերձանիս էս, հաջորդին էս, վերջ ես կան, նա, էլիկա, հա, զեղչով եք վաճառում, բաց հարիկ դեպք, 5% զեղչ, ես թանք, դիմեք օգնականիս։